թե ինչի է վերածվելու այս ողբերգությունից հետո իրենց ընտանիքի կյանքը ես տեսել եւ դրա միջով անցել եմ։ Ժողովուրդ ջան, Իսրայելը իր անկախության վերականգնումից 1948-ից նույն վիճակում է։ 4 ամիս առաջ իրենց մայրաքաղաք Երուսաղեմն էին ռմբակոծում, շենքեր էին փլուզվում, բայց հորետեսություն եւ անհուսություն չկար, որովհետեւ հրեաներն էլ մեզ պես պետականություն կորցրած եւ ցեղասպանություն տեսած ժողովուրդ են ու հասկանում են, որ հայրենիքը պաշտպանել է պետք։ Թող Աստծո արքայության եւ լույսի բաժին դառնան զոհված տղաների հերոսական հոգիները, հարգանք եւ խոնարհում նրանց հարազատներին եւ մտերիմներին։ Իրենց հայրենիքին տվել են ամենաթանկը, իրենց զավակին եղբորը, ամուսնուն։ Թե ինչի է վերածվելու այս ողբերգությունից հետո իրենց ընտանիքի կյանքը, ես դա տեսել եմ եւ դրա միջով անցել եմ։ Հարցը հստակ է. Կամ մենք հավաքական դիմադրություն ենք ձևավորում եւ պայքարում ենք մեր ինքնության եւ պետություն ունենալու իրավունքի համար, արժեւորում մեր հերոս զավակների զոհողությունը, կամ զիջում ենք օտարին կորցնելով ինքներս մեզ հարգելու իրավունքը եւ դավաճանելով եռաբլուրին։ Համոզված եմ, որ մենք իրական հնարավորություններ ունենք թե քաղաքական, թե ռազմական ոլորտներում դիմակայելու, հաջողություններ գրանցելու եւ խաղաղությունը պարտադրելու, եւ վստահ եմ, որ անելու ենք։ Արամ Սարգսյան։ 300 000 դրամ աջակցություն կստանան պետությունից, գրեթե բոլորդ կարող եք օգտվել այս աջակցությունից։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը հայտնեց, որ աջակցություն կստանան նաեւ ռազմական գործողությունների հետևանքով վնասված կամ խեղում ստացած զինծառայողները։ Նախագիծն այսօր հաստատվել է կառավարության նիստում սոցիալական աջակցության շրջանակում, յուրաքանչյուր զինծառայող կստանա ամսական 200 000 դրամ, որը կգումարվի զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման հիմնադրամի կողմից վճարվող 100 000 դրամին։ 300 000 դրամ աջակցություն պետությունից, ովքեր են մտնում այս խմբում, այսպիսով մինչ հիմնադրամի շահառու դառնալը եւ օրենքով սահմանված աջակցություն ստանալը, զինծառայողը կստանա 300 000 դրամ առավելագույնը 6 ամիս ժամկետով։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը հայտնեց, որ աջակցություն կստանան նաեւ ռազմական գործողությունների հետևանքով վնասված կամ խեղում ստացած զինծառայողները։ Նախագիծն այսօր հաստատվել է կառավարության նիստում 300 000 դրամ աջակցություն պետությունից։ Սոցիալական աջակցության շրջանակում յուրաքանչյուր զինծառայող կստանա ամսական 200 000 դրամ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարում է, որ ադրբեջանական կողմը խոչընդոտելու է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմամբ զբաղվող միակ միջազգային օրեն ճանաչված ձևաչափի ԵԱՀԿ Մինսկի խմբի գործունեությունը։ Արմենպրեսի փոխանցմամբ այս մասին հայտնում է One News Asia։ Ադրբեջանական հեռուստաընկերություններին տված հարցազրույցում Ալիևը հեգնանքով է խոսել Մինսկի խմբի համանախագահների գործունեության մասին, ասելով՝ «Ես տեղյակ չեմ, թե ինչով է զբաղվում ԵԱՀԿ Մինսկի խումբը»։ Կարծում եմ, նրանք հիմա պատրաստվում են հոբելյանական միջոցառումներին։ Ինչպես հայտնի է, Մինսկի խումբը ստեղծվել է 92 թվականին եւ այս տարի լրանում է դրա 30-ամյակը։ Ի հեճուկս մինչ այժմ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների առած հայտարարությունների Ալիևը հայտարարում է, թե համանախագահներն այլևս չպիտի զբաղվեն Լեռնային Ղարաբաղի հակամարտությամբ, քանի որ հարցը արդեն լուծված է։ Ալիևը հայտարարում է, որ Ադրբեջանը կասեցնելու է Մինսկի խմբի լղը խնդրով զբաղվելու ցանկացած փորձ։ Անդրադառնալով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների գործունեությանը, ավտորիտար Ադրբեջանի ղեկավարը ծաղրել է, ասելով՝ ըստ էության արդեն 30 տարվա աշխատանքային ստաժ ունեն նրանք, թոշակի անցնելու շեմին են։ Այդ իսկ պատճառով նրանց երկար տարիների կյանք եւ քաջ առողջություն են մաղթում։ Հայաստանը չէ, որ որոշելու է ապագայում ՀԱՊԿ կգա իրեն օգնելու թե ոչ։ Առաջին ռադվականի հարցերին պատասխանել է ազատ քաղաքացի ՀԿ նախագահ Հովսեփ Խուշուդյանը։ Պարոն Խուշուդյան, արդեն տևական քննարկումներ եւ մտավախություններ են հնչում ՀԱՊԿ-ի շրջանակներում Ղազախստան հայկական զորախումբ ուղարկելու հետ կապված։ Տեսակետներ կան, որ Ղազախստանում զարգացումների երկրորդ ամենամեծ զոհը Հայաստանն է դառնալու եւ առաջիկայում դրա արձագանքները տեսնելու ենք։ Ձեր կարծիքով, ինչպիսի արձագանք ու հետևանք է ունենալու այս ամենը Հայաստանի համար։ Ես համամիտ եմ, որ Ղազախստանից հետո երկրորդ ամենաշատ տուժող կողմը լինելու է Հայաստանը։ Դա կապված է նրա հետ, որ Հայաստանի հանդեպ Պուտինը կիրառում է ըստ էության հիբրիդային դիվանագիտություն։ Այնինչ Պուտինը անում է Էրդողանի հետ, ամեն ինչ անելով Թուրքիային պոկելու համար Արևմուտքից եւ սրելու համար Արևմուտքի եւ Էրդողանի հարաբերությունները, նույնը հիմա անում է Հայաստանի հետ, հերու պահելու համար Հայաստանը Արևմուտքից։ Էրդողանի դեպքում դա առանձնանում է նրանով, որ շատ մեծ գին են վճարում Թուրքիային դրա համար, մասնավորապես իրենց հաշվին ատոմակայաններ են կառուցում Թուրքիային, նորագույն ռազմական տեխնիկա են մատակարարում այդ երկրին, բայց մեր դեպքում Հայաստանը դրա դիմաց ոչինչ չի ստանում։
Այսինքն Հայաստանը վատացնում է իր հարաբերությունները Արևմուտքի հետ, ներգրավելով նման կարգի գործողությունների մեջ, բայց միաժամանակ դրա դիմաց ոչինչ չի ստանում, որովհետև Հայաստանը չունի այն կշիռը Պուտինի համար, որպեսզի Հայաստանի համար ինչ-որ պրեֆերենցիաներ հատկացնեն, Հայաստանի շահերից բխող քայլեր անեն, ինչը թե Հայաստանին հեռու պահեն Արևմուտքի հետ իր հարաբերությունները սերտացնելուց։ Հայաստանի հարաբերության իշխանությունները Պուտինին սովորեցրել են, որ առանց այդ էլ Կրեմլի ցանկացած հրահանգ պատրաստ են կատարել, ու ինձ համար արդեն անհասկանալի է, հանուն ինչի, որովհետև իշխանությունը կարծես թե բավականին ամուր է, իր լեգիտիմությունը վերահաստատվել է հունիսին, և իրենք բավականին ինքնուրույն քայլեր կարող են իրականացնել։ Հետևաբար, ես չեմ տեսնում այն օբյեկտիվ և ռացիոնալ պատճառները, որոնք դրդում են գործող իշխանություններին հլու հնազանդ անգամ փութաջանորեն նետվել Ռուսաստանի կայսերական ծրագրերը իրականացնելու գործին, քաղաքակիրթ աշխարհում սեփական հեղինակության անկման հաշվին։ Ասում են ՀԱՊԿ-ի կշիռն են վերականգնում։ Այն ժամանակ ՀԱՊԿ-ն անարձագանք էր թողնում Հայաստանի հետ կապված հարցերը, բայց հիմա ԱԽ քարտուղարը ասում է, որ կառույցը սկսում է աշխատել։ ՀԱՊԿ-ն կշռի հարց չէր, ոչ էլ տեխնիկական կարգավորումների հարցեր, երբ ՀԱՊԿ-ն չօգնեց Հայաստանին, այլ քաղաքական որոշման հարցեր։ Ինչ է նշանակում, ուժեղացնում ենք ՀԱՊԿ-ն։ ՀԱՊԿ-ն Ռուսաստանը, Պուտինը, այսինքն, երբ որ իրեն պետք լինի, առանց այդ կարգավորումների գոյությանը ցանկացած որոշում ինքը կանցկացնի, իսկ երբ պետք չի որոշումներ անցկացնել, Պուտինը հղում կանի, որ կարգավորումներ չկան։ Հիմա մտնել այդ խաղի մեջ ու ասել՝ «Դե լավ, եթե կարգավորումներ չկան, եկեք նախադեպեր ստեղծենք, որ ՀԱՊԿ-ն դառնա գործոն»։ Որինչ, որ հետո ՀԱՊԿ-ն ստեղծված կարգավորումների ու փորձի վրա գա Հայաստանին օգնության, սա ինչ պարզունակ մոտեցում է, դրա հետ բացարձակ կապ չունեն ՀԱՊԿ-ի քայլերը։ Ձեր կարծիքով, զարգացումների հետևանքով, Հայաստանին որտեղից վտանգներ կգան։ Մենք տեսնում ենք, որ նույնիսկ Թուրքիայի ընդդիմությունն է տարակուսանք և մտահոգություն հայտնում այս քայլի հետ կապված։ Վտանգը ավելի շատ այնտեղ է, որ եթե Արևմուտքը մեր տարածաշրջանում Ռուսաստանի նկատմամբ իր հավասարակշռող դերը թուլացնի, Հայաստանի շահերի պաշտպանության առումով դա իսկապես մեծ վնաս կհասցնի Հայաստանին, այդ թվում Հայաստանի տարածքային ամբողջականության վերականգնմանը, էլ չեմ ասում ավելի լուրջ դեպքերի մասին, որոնք կարող են կապված լինել Ադրբեջան-Նախիջևան միջանցքի դելիմիտացիայի հետ և այլն։ Մինչև հիմա մենք ունեցել ենք լավ թե վատ, բայց Արևմուտքի հակակշռումը և գոնե Բայդենի իշխանության գալուց ի վեր մենք տեսնում ենք ԵՄ-ի ջանքերը, ԱՄՆ-ի օրենսդիր մարմնի ջանքերը, Բայդենի հայտարարությունները։ Այս ամենը, ինչը որոշակի ֆոն են ստեղծում, որը Հայաստանին մանևրելու դաշտ է տալիս, հիմա երբ Հայաստանը նետվում է մի ծայրահեղության մեջ, նետվում է ամբողջությամբ Պուտինի գիրկը, դա մանևրելու հնարավորություն էապես նվազեցնում է։ Այստեղ է ամենամեծ վտանգը, որ սա կարող է դառնալ հիմք տարածքային ու միջանցքային ռիսկերի համար։ Հայաստանը այս բոլոր քայլերը չէր հաշվարկել, որ այսպես արագ նետվեց Ռուսաստանի գիրկը։ Երբ ասում եք Հայաստանը չէր հաշվարկել, մտածում եք, որ Հայաստանում գործում է հաշվարկող ինչ-որ համակարգ, լուրջ ինստիտուտներ, որոնք նման որոշումներից առաջ նստում հաշվարկում են հետո նոր քայլ անում։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը մի զանգ է ստանում, մի անձնյա որոշում է կայացնում, նույն րոպեին կարող են ասել՝ «Մենք համաձայն ենք, հեսա զորքը ուղարկում ենք»։ Հայաստանում ցավոք որոշումները այդ կերպ են կայացվում։ Ոնց որ ժամանակին Սերժ Սարգսյանը մի գիշերում նրիվ Հայաստանի վեկտորը փոխեց, նույն կերպ հիմա Փաշինյանը կարող է տրամադրության տակ որոշում կայացնի, էլ ավելի խորացնել Հայաստանի կախվածությունը Կրեմլից և հեռացնել մեր երկիրը Արևմուտքից, իսկ դա արդեն ժողովրդավարության հետ կապ չունի, որոշումների կայացման ժողովրդավարական մեխանիզմների խորհրդակցական թափանցիկ համակարգային մոտեցումների հետ կապ չունի։